Schnurra Kalutzen. Es Verchin Mekolva and Dimutian Robert Kochaniev, Serge Sarkisiani Khambakhtutyunneri Hartsere Yelutner Leselov, Chugidem Ham Titsagha Arachanum, Ham Amuta Arachanum. Yes chem karum patkirasnemel li mart vonts karatens datovutyun unena. Եկեք թվերով նայենք վերջին մեկ օրվա ընթացքում Ռոբերտ Քոչյանի ու Սերժ Սարգսյանի խմբակցությունները ամբողջ պարտության բեռը փորձում են բարձել վարչապետ Նիկոլ Փաշինյանի վրա։ Հիմա ես ուզում եմ ուղակի թվերով արձանագրենք, թե ինչ է տեղի ունեցել վերջին 30 տարում, որպեսզի սայլը տեղից շարժվի։ 1990 թվականին Հայաստանի Հանրապետության բնակչության թիվը եղել է 3.5 միլիոն։ 2018 թվականին եղել է 29 միլիոն, շուրջ 550 հազարով պակասել է։ Դա այդ ժամանակ ես ուզում նշեմ, որ Նիկոլ Փաշինյանը վարչապետ չէր։ Այսինքն Հայաստանի բնակչության թիվը ֆիքսենք, որ ձեր երկուսի ղեկավարների շնորհիվ կամ պատճառով պակասել է 550 հազարով։ Ադրբեջանի բնակչության թիվը 1990 թվականին եղել է 7 միլիոն։ Արդեն 2018 թվականին Ադրբեջանի բնակչության թիվը 10 միլիոն է։ Այսինքն Ադրբեջանի բնակչության թիվը աճել է ավելի քան 3 միլիոնով, իսկ մեր բնակչության թիվը պակասել է 5 միլիոնից ավելով։ Այս ընթացքում Ադրբեջանը զինել է իր բանակը, երբ մենք գնում էինք 90-ականների կամ 80-ականների զենքեր, Ադրբեջանը գնում էր ժամանակակից սպառազինություն, անօդաչու սարքեր։ Երբ մենք արդեն պատերազմի ժամանակ դուրս էինք բերում 1 տանկ, Ադրբեջանը դուրս էր բերում մեր դիմաց 10-20 տանկ։ Երբ մեր սահմանին կանգնած էր մեր զինվորը, ամեն թվով 1 զինվորի դիմաց կանգնած էին 10-ից ավել ադրբեջանցիներ, թուրքեր, վարձկաններ։ Հիմա այս ամեն ինչը մենք պիտի իրար հետ քննարկենք, հասկանանք մենք ինչ ենք սխալ արել, թե պետք է շարունակ մեղադրենք իրար։ Եթե մեղադրելով լինի, մենք փաստերով, թվերով մի քանի անգամ շատ կարանք ձեզ մեղադրենք ձեր քաղաքական թիմերի առաջնորդներին։ Բազմիցս այդ թվեր ենք նշել, որ Նիկոլ Փաշինյանի կառավարման տարիներին 10 անգամ ավելի շատ զենք է գնվել։ Ինչու՞ չեք արձագանքում։ Արձագանք եք։ Ինչու՞ չեք արձագանքում, ինչու՞ չեք ասում, որ ձեր կառավարման, ձեր առաջնորդների կառավարման տարիներին ահռելի արտագաղթ է եղել։ Ու դուք, ինչպես վարչապետը նշեց, դրան նույնպես արձագանք չեղավ, որ բազմիցս գնացել եք դրսում, բանակցել են տարածքներ տալու մասին, եկել ենստեղ ոչ մի թիս հող տալու մասին խոսած, թշնամիա եւ այլն դաշնակցական երկերով բան, տենց պաթոսի մեջ մեր ժողովրդին պահել եք, ու տենց տպավորություն ստեղծվել, որ մեր բանակը ամենահզորն է եւ որևէ ուժ չի կարող մեր բանակին հաղթի։ Այն դեպքում, երբ որ մեր բանակի թիվը պակասել է, 2018 թվականին մենք ունեցել ենք 2 անգամ պակաս ժամկետային զինծառայող, քան դրանից 10 տարի առաջ։ Ավելի ստույգ ասեմ, այս թվերի մասին չի խոսացվել, բայց պետք է խոսանք, որպեսզի հասկանալի դառնա, թե ինչ է տեղի ունեցել։ Որտեղ մենք միշտ ասել ենք, վայ, մեր խնդիրների մասին չխոսանք, թշնամին չիմանա, չուրախանա, բայց ոնց պարզվեց, թշնամին ամեն շատ լավ ֆիքսել ու իմացել է։ Արցախի գյուղերի մասին, որ խոսում եք, Արցախում գյուղեր ենք ունեցել, դրա մասին գաղտնիք չի, որ մարդը մահացել, գյուղը մի տղամարդ չի եղել, որ փոսը փորի, կողքի գյուղից են բերել։ Բայց դրա մասին քիչ ենք խոսացել, քիչ ենք ասել, որ մեր սահմանապակ գյուղերը դատարկվում են։ Կամ Facebook-յան գրառում եք հանում բերում, քիչ ենք ձեր, պարոն Գեղան Մանուկյան, ձեր Facebook-յան գրառումը հանեք բերեք, որ Հանրապետության բնակչության 52%-ին, ովքեր ձայն են տվել վարչապետ Նիկոլ Փաշինյանին, վիրավորել եք։ Բայց գրառումը բերեք, ցույց տվեք, ասեք, ես վիրավորել եմ Հայաստանի բնակչության մեծամասնությանը։ Բերեք ցույց տվեք այդ գրառումը։ Թե առիթից օգտվում եք, որ վարչապետը մեզ կոչ արել, ասել է, մենք պետք է մնանք կորոպտության սահմաններում, չպետք է գնանք վիրավորանքների, չպետք է տանք մեկի գլուխը ջարդենք։ Մեզ միջապելերություն, մեզ մեր վարչապետը կոչ արել, եւ դա պարոն Սուքյասյանները էլի լրություն դալիճում մենք մնալու ենք կորոպտության։ Պարոն Ղազինյան, հանգստացեք, խնդրում եմ։
լրություն դալիչ ու բարձելու բան ունենակ իր հետ կպարզեք դրսում ես համոզված եմ պարոն Սուկյասյանը ինչ ասում է պատասխանները կտա ռազմորկա չեմ սարքե պարոն Օհանյան ռազմորկա չեմ սարքե ու եւի սխալ է եղել որ ռազմորկա չենք սարքե եթե 2008 թվականին եթե 2008 հեսա կանադարնամ ձեզ պարոն Օհանյան եթե 2008 թվականին մեր մոտ ստացված լիներ հեղափոխությունը եւ այն տեմպերով ինչ տեմպերով որ զարգացել է բանակը մի րոպե լրություն պարոն Սուկյասյան պարոն Ղազինյան խնդրում եմ ելույթը հանչում եթե այն տեմպերով ինչ տեմպերով որ զարգացել է բանակը 2018 թվականից հետո այդ նույն տեմպերով զարգանար 2008 թվականից հետո նման արգետալի հետևանք համոզված եմ տեղի չեր ունենա այսինքն մենք ունենայինք ավելի քան 10 տարի պատրաստվելու համար ուրեմն բանակը քանդելու թող չխոսան նրանք ովքեր հիմա ես պաշտոնապես հայտարարում եմ բոլոր նրանք բոլոր այն ՊՆ նախարարները ստե բանակից ազատվելու մասին խոսակցություններ անցած արդարտի ժամանակ եղավ ուրեմն պաշտոնապես հայտարարում եմ բոլոր այն պաշտպանության նախարարները ում ժամանակ փողով բանակից մարդ է ազատվել կամ զանգով նրանք հայրենիքի դավաճաններ են դա բոլոր ժամանակների մասին է ես քեզ եմ ասում Համտանգության աշխատակիցներին ներս եմ հրավիրում Ընդմիջում Հ. Դարփինյան դատավոր Ես Հ. Դարփինյանը վճռելա, վճռակայացրե, որ ես պետքա 1 միլիոն դրամ փոխանցեմ, հա բռնագանձեն ի օգուտ Քնարիկ Ավդալյանի եւ եւս 1 միլիոն դրամ բռնագանձեն ի օգուտ Սուսաննա Կոլյայի Մխոյանի որպես դրամական փոխհատուցում ու նաեւ բռնագանձեն 68000 դրամ բռնագանձեցիք, բա ի՞նչ։ Հիմա ուշադիր ինձ լսեք։ Պարոն դատավոր Դարփինյան, դատավճիռ կայացնելուց բա մի հատ չէիր հարցնում, ուր է զոհվածի մայրը։ Բա զոհվածի մորը հարցեր տվել ես, բա լսել ես, տեսա երիզում ոնց է զոհվածի մոր բարեկամուհին պատմում ամբողջ process-ը։ Եթե դու շատ արագ որոշում ես կայացրել, որ պետքա ինձանից միլիոններ բռնագանձես, չնայած ասեմ նախորոք հիասթափեցնեմ քեզ, չլնող թեմայա, չստացվեց։ Բա դու չես հարցրել, զոհվածի մորը կարելի՞ է մարմնավաճառի տեղ դնել ու 5000 դրամ առաջարկել, որ տաշիրից քաշտակ Երևան